tane patates deniyorsun daha iyi. Darling. Darling. Es dar pasti hai tank tan. Main amena aanchunga. Enel ha kar rahe. Ji. Ama toyca. Kaçını jilet atmış da çepekte düz gazdı. Kaçını. Kaçını ne etti bin çocuğu. Robe, en sıkı zbit. Lololo, fresi. Sakı arnak, vele bir tek astere meket ve tarpuma meket hağıma. Felu en ara, çuşadı. Ara, çuşadı. Ara, el ara, el ara. Arnak, niye savunma? Dur sari. Enkla, Arnak. Ani, Sefe. Aristiz, Ani. Recan, uşağı direk daş çılık. Arnak, Arnak. Arnak, Arnak. Arnak, Arnak. Arnak, durdu. De, mod. Kına, kına. Dur, Arnak, dur! Dur, kına! Havayla abla! O pada çok hop! Abres, yatın! Umeş ya, umeş var o din! Kapi! Tamam, içe beş, tak! Karar var tam! Akcan, dostlar yara çapır. Gene. Aba! Aba! Sako! Ela, ela, ela! Ela, kına bu! Sako! Sako arna! Aba, kına ara çoğa tu! Arsa tu! Sako! Ari teğet! Arna! Bu te pati kagas! Barçın en kagu! Arnak, mod gına, te bağın çüne sanılı, gına araç. Hey, kraf! Moti, moti! Ne akamri, ne akamri teo! Abre, abre! Aba! Aba, hem akaga tu mi ali! Ali kokte kuru! Bunda kato, nare kete, nare kete mi tuşadi mi deka? Oba, oba! Ha, korpus o kori! Ani! Ana mitçeli bari çıt gündak ile gündak pay gündüket bağırsasına! Ani, uçi amarız barças tu verir. Ben dir demet dribbling of dusari tezunes paratusunes. Dani, Dani, Samuel, le kentro num havakve. Artur, zahit pagil of gagi kisan mekir. Ani uşadı. Kına devo. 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 Kına devo
Երազան, թողերույն, թողերույն, հտար մեջ, բավո, Վարդան հերան ավերը, ուկնա, ուկնա, նարեք նուրը, նարեք տեղը, էրո կնա, ու կաշես Վարոդի, բարը կնա, բարը, կչո ապսայիտ ես, հետի չի, բավո, կնա մեջտեղ, նարեք արի տասինի նարեք, բավո, կնա մեջտեղ, ուժեղ, հպիտ էր, Այանա, անտունայինա, լո, ավուտա, մոտիկ ոպտեք բովա, անտունա, տավո կնա, ադով կնա կաշի, էրով կնա կաշի, հետարի, բասան հետքնա, այտե, վսյով, Ավո, եթե միս պալը տարը։ Աղա ձոգ տարը կարտում։ Հայտը։ Ասը, Սանի, ասը։ Հետ եմը, միրան։ Հեմը, դեմը նովա։ Հավ դեմը, էրոջան ուժև։ Հանքո թրնում են։ Հչո, խամա, հչո։ Հպիտե։ Հրա հպի ուտար։ Ուտար, Իչե, գրիմո, գրամ, երազան ստամով! Միրան, միրան, միրան! Հրախաղի նա յարա, հենա կույլ ուտամարը, բարի գրիչի տեղը! Հելան, հելան, դուր ավակը! Ավակը! Մի լեց մեկ իրար վրա, Ռաֆիչ օգնա, Ռաֆիչ օգնա! Միրան! Ակո, լավոք պեկ պաս գլոն է կտեմ։ Հերեկու, կչո է։ Հելան կավանք է, հելան կավանք է, հելան կավանք է, հելան։ Հարի, հով, հարի, հով, հարի։ Հարի, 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 Մարդ ժամ մենակ գծիցեք, դեռ։ Ահա, զար արստի։ Այդ արազը։ Ահա, ծողներով, մեջտեղը լպրեսինգը լավ չեք անում, Անի, Դանի, Սամուել։ Առաջ, կնա, ովա, կնա դե։ Իչե մերս ով, իչե մեր։ Սո, էլելա, թող, հանգիս, կարը, մի վրազ։ Հա, գակ ճան, ապեր իչանցրա գլորի։ Աղա, կնա ով, չի կարա կնա ռավ, Վարոդին, առա խաղատին, թող ագոպին, թող! Արդեր, կայնում ես այդ տղե! Երկար, հատոպ, երկար! Ուժև, առաջ էլ է! Ուսելի! Չո, խաղա, բապշի չխաղա, հատ առաջ! Ավնա, առաջը կնդա կարի! Չացրա! Ապրես, այե, վոլ է, ապրել եմ վոլ պտի կնի Հավ չէ կխով, ապրես ապտեղ է։ Հոբեր, այդ կարիս է գտնակի համար։ Arnak Gagik Arnak
Հետը գնա գագի, չէ, գագի գնա արնակ մնա։ Գագի հետը, գագի 20-ի հետ։ Ռոբերտ, մտի փլա շատ կա Արտուր։ Արտուր, Արտուր դար հետի կածը մեկ խփում է։ Այդ գիծ ապետ։ Ամատյան, այյանից է խոսա ռուս, խոսա պաստուզ այ ապետ, հողի կերոյին, մրսավարից մետր ուզի, հավո, հետևից ընդ մտի ուշադիր է, դե կնա, կնա։ Գագի, դե մոտի, մոտի դտե։ Քո ջան, մի քու ակտիվ խաղ ախտերես։ Արնակ։ Պաստուսի լայնացի արդյոմ լայն, գլորի։ Դե գլորի։ Չնա, քնա դալենս քո։ Դուդատե։ Ամա քնա։ Քնա, ուտար։ Ուտար, արալա, արա։ Արա սակո։ Ամա ջան, ցի ուտարենա։ Գլորի, խաղա չես տերում էի կոնտի կայնացե։ Արա քիչ եսյա։ Ավոյսյանը վագո, պիշատիչի, հերոյսյան, առաջի կնդակ, ապրես խաղախը չո, դը վարոտին ուտար, ուտար, իչա կողթի, կողթի, կարատ, հետ, դը վրտով, արի, արի, ռավ, արի, ռավ, արի, իչա տարջուր լավ, վարտարատ, յո, էլելա, յո, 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 ռավ, վարտար, Ավամբիլը։ Սամուել, էլ է դուր սարի առաջ դանի հետ է վտա։ Դանի։ Հովա, հովա, դուր դե պաս առաջ, խաղավ է։ Դանի։ Հարտարա։ Դանի։ Դանի։ Չեն վրմ նայն ես կո։ Հանգիս, ով դանի։ Ով կնա, ով կնա, ով կնա։ Կայլում ես մեջ տեղը։ Հոտի, ապրես տարար, դե մեջ պատար, երազած գնատ է, առա ռուսար, ովա, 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 էր ուշատի, էր ուշատի, միչին արեք, բարի տիչի, առա դիմավոր է, առա դիմավոր է, ապրես, գնա, ովա, արի, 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 էր
Thank you.
կնա գուրգե մեջտեղ մնա։ Կարտու լա, ո՞վ ամի կնա, ո՞վ հետ արի, ո՞վ հետ արի։ Վրա, վրա դե ապա։ Վրա։ Այ կնա նա, քո էս։ Մեր ակամի ստավեկա։ Ապրես, ապրես ստա։ Ռոբերտ, արի ես կոմ նախ, արի ես կոմ։ Ոտի, ուտը, ուտը նարեք, հետևից բայ, հետևից։ Արի գնա, արի գնա։ Ո՞վ է հետար։ Ռոբա ազատա, մտնա այն։ Ապրես գնա, գնա։ Գոլ արա։ Ե գոլ արա։ Ուտը։ Ուտը դիդի փլաշատքից դուրս։ Ախտեր ոչնի դիդի որա փլաշատքը։ Իչակ, իչակ գուրգեն։ Իչակ, Ռաֆիչի, Ռաֆիչի 10 րոպե մնա, ցկեք։ Բրա բարոդի։ Բրա մի վրացի, ո՞, ավա պայքարի։ Հրի։ Գնա, գնա ավա։ Ա, տարի արե։ Իչակ, տավո հետա մտա։ Ավա, ոտի գնա։ Արուտ, արուտ։ Վարդա ջան, գիծը թե հասկացել ես, չէ՞ որ նա գիծը։ Արա, ապե։ Հետ գնարի նոր խփի, ապա։ Պետք է ճուտարակին է։ Սամուել, դու արջով, արջով։ Արա ջով։ Ապա ջան, շադի։ Ապրես, ապրես, ոչի, չէ, ապա։ Սամուել, Սամուել, էդ դու պետք է անես։ Ոմա։ Մեկը մեկին ավե։ Մեկ, հրա շատքը։ Հրա շատքը։ Գնա, այն ամբ է գա։ Հագո գնա։ Սամուելը շարժվում է։ Եմ ուշադի, ուրգեր ուշադի։ Գնա, գնա դու, արի դու, բանը տալո։ Հերո առաջակի, սուրիչով։ Ոս են գալի մի անգամի։ Գրկովը մտներ ավես։ Հելա։ Հարա, հելա։ Հելա գուգո։ Գնա ավա, գնա։ Հելա, ասա։ Հարուտ։ Արա ավա։ Հարուտ ճա, բրնի ապե։ Գնա, գնա ավա։ Գնա։ Արա միջև այս գնա։ Հարուտ, նայի դաշտը, Հարուտ։ Ո՞վ է տալ, ո՞վ է տալ։ Ցակոլ դինքը, ցակո։ Չեն կոմարը տեդի։ Մոտիկ, մոտիկ։ Ո՞վ է մոտիկ, ո՞վ մոտիկ, մանը քայլը ու տարա։ Ապրես միջև է։ Ո՞վ շտեց, ապրես, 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 ինչի դե։ Ուտե խաղա, արի չթող։ Բար մեկ։ Արե։ Մերց Արտուր։ Չորի նա։ Էնա։ Էնա։ Էնա, էնա, էնա։ Բազեն ձեր։ Ապրե։ Ինչի կողքը դրա դուրը։ Ինչի։ Արա։ Բացի մեջը։ Արա։ Բայց դու ո՞վ ես։ Դու մենը։ Անել եք ինչ։ Այդ դայից է։ Խաղա դուր արա, ո՞վ է խաղա։ Հենց արա, ո՞վ։ Լուշ, լուշ մի արա։ Էնա, կնա։ Կպի ո՞վ, կպի։ Գամնա, գալա, գալա, գալա ծուցում բայ։ Մի վրա ձե գրա։ Դա մի հատ ու դա չեկել է վարուդի։ Մի հատ։ Գամնա մերնա։ Նա մի վրա ձի, նա։ Նա մի վրա ձի։ Արա Ռուստամ մեշտերի ծուզե։ Ավետ մտիտը, մեշտերից։ Մեշտերից ռուս։ Պադաջ։ Պադաջ։ Խաղարա։ Բայ։ Մոտիկ,
Գուրգեն, ռիվոտ էրա! Հելան, ընտունա! Հաղա, առատ է, հաղա է լիովա! Ամրես! Հնա, հաղա! Հաղա, Սամուել! Հնա, պարա! Հաղա, չես դա ետա լովա! Իչա կոգտիս, իչա! Ովա իչա, հոսվալնա, ովա! Հետ կնա մեջ տեղ է, կլխով! Դուրդ է! Սամուել, Սամուել! Արիստե արա, Սամուել, արիստե! Արա, ովա ճան, ինչ հակ ենը, Սարա! Կնդար դե տունա մի մարազի պաստում! Մեջ տեղ է կայ։ Նա, մոտի կնա, հավակ ստեղ! Հուստան արի օգնա մի պախի պտիտ է, ես տեղով, ուրդե կնա, կնա, որ խարսա, որ, մատի տարակ պաս! Հաշխատեցիր դուս ես գալու է։ Հավի չիրավ, առատ իմավո է, ռատան, դերով, դերով, Սաղըտ կայլում է կարա դաշտում։ Հետևը դյոթը Սամուել։ Եկրորդը։ Հրի։ Ապես կխով։ Հրի։ Ապես, Հրի։ Չացրա առակ։ Հոտի գրա, ապես։ Չացրա։ Արա Սամուելի չացրա։ Ուրդեր կպի։ Ապրես միատել, արա մոտի կարի, որա Սարա, ապրես միատել, արի! Մայքարի լանի գտեք է ամար! Հնա ավակ, հնա դել, ավեց է, հավա է, ապրցովարը! Նայում ես ոնց է նրա կող կտխաղում! Այ գնդակը, պայի, հանգիս մենակ է, առաջ մտացի։ Մանր կայլով, մանր, ապրես տարան, ովա կնա, կնա, նա, կնա միջոմը, ովա, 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 Իչը զաղարա! Հայ բաղացիք զաղոր! Ու մինչև չասեմ ռազին չտեղ չտեղ զաղարը մստեղ չտեղ չտեղ Ովա! Դե մեկը մեկի վարձանը տեղ! Իչը կողտե, ովա իչը ուգնա! Հետևը ներո, հետևը! Հետևը! Հոտի, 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 Հնա, հաղա գուրգեն, բարոտին, հնա, հպարա, հպարա, ուտար, վայ արա, տավ մեկ, տավ կնգով, միատը տավ, բայքարը գուրգ, ապրես, ոպա, բարտա տարան, իչակ, իչակ, հիվով, տարա, տարա, Ուտար ապետարը միատ!
դեղա։ Ովա, արի, ովա։ Օքսա գուրգե։ Տրի, ով, տրի։ Ինչ եմ աշվով։ Աբրես, չտող ես նարդես։ Ոչի, ոչի ճախտել ես, բարը, աբրես, գերավոր։ Սատ լավոն, արի։ Հա, Ռուստան։ Ne pas tu, tu la vas. Ava cap să ai din aia. Apre, smeate, cu te cala! Rapaz! Մնացած դեպքերում անցել ես պասքը դիապեր շատ մի կպի գնդակին Մոտ Չվեր Անի պայքարել է շատ վատ ապեր գնդակի համար Dani, nu e nedu Miki Chan. Pasov, ara gara. Artur. Sako, miate le sa arras da ilu, ce le ara duse zgalue. Ce ați la pas glori? Ara! Să pană tati, sau copi? Sau mersi și tășeți ara, ce-am.
գնի կռազմիկի սարքը։ Ուրա տանել է։ Անդեսարա մեկա։ Ավես դուխով ախպերս։ Ավեջան մոտիկ, մոտիկ, ուշադիր, ասպետ կլխով, էրջան ուշադիր, դե արնակ, ուղեք, ավա մեկը մեկին, իչի ռուսի, չողտելու, մեկը մեկին, մեկը մեկին տրեք, հետևը, շորիք հետևը, հլա շատ կից հետարի, հետե կացը խպում ես, չես պավում, Եկ առաջի կնդակն խաղացեք, դավջան դե։ Ուշադիր, մեկը մեկին, դավո ուշադիր, դպա է։ Հերացու։ Սյո, մերնա, մերնա, էլան, մերնա, սյո, անգիս, մի վրազի։ Ուշադիր, ձյոմ։ Հիյուս դաղարի զամեն այլ ինտեն։ Հոբերդ բարի։
ծերով, ծերով։ Երանուսի, մարդու առաջի դուրը։ Շադի։ Միջև վերջ, չկպնես իրա, առած վոլ։ Մոտիկ, տեղեք ճան, մոտիկ, ոգնեք ռուս։ Արամ ուզի։ Սյոմ ճան, արդյով, արդյով, արամ մտի պլաշատքի մեջ, արամի վրա։ Հե մրցավան զամենը։ Ուրգեն արի, ուրգեն։ Ուրգեն մարսիշկեն էլ կարդ։ Արնակ հետևիս պայիրա։ Մեջտեղ, ապրես, ռուս ապրես։ Ռուս արի, ռուս գնա, միջերը։ Ովա, դիմավորեք, դիմավորեք, ապրես աղպերես, մենակ ես, ուպաս, ապրես, դուր ես յանը, դուր դիեզրով։ Սեվերջ, բիրա։ Մոտիկ, մոտիկ, ապրես ռապս, ապրի աղպ, երազաստավ, չտող ես էլի, հերնա։ Հերնա, վերցա, միրա։ Ավ գնա տեղը, ավ գնա տեղը։ Դանի, ոչ։ Արի, ոչ, ոչի։ Դանի, ճան։ Հուսով, ես ես ես, ոչ էր ես, ոչ հաղաք։ Նորմալա, չո, մի վազի։ Հետա, գնդա, կնեք։ Ապրես հելան, հելան, անգիս, տագով, անգիս։
Agop, Agop!
Հավակիցյան, Հավակյանը։ Հայտը կծորակ տալա։ Իչ եմ վերջ, ագոպ չկելվի։ Ապրեց։ Դանի, Դանի, Քրիստոր, Դանի, շարժող։ Այ կարե։ Հետ, հետ։ Հավակիցյան, Հավակիցյան, Հակեսյան տշի։ Ava kohutuna. Uçana mina. Ana mina kes. Rafaga. Namore. Ana içi soba tasama. Raf turde, turde. Ի քնդար մեջտեղ ագո Աշոտ արի ագո քո խնդիրը առաջ տանել է քնդար Աշոտ Ռոման մի վախը ծրա ովա խաղադե Ապրեսմո Ապրես ապրես ովա գերազած մի վրազե գեմրցավա Դանի, Դանի, մեջ Արի Սամուելի տեղը, ինձ այդ մեջ տեղը Սամուել Արի։ Ջոմ Արի, ջոմ։
Ցավացու, ֆոլ։ Դեր մրցավար, ֆոլ է։ Դեր մրցավար, ֆոլ է։ Ագո բարձամեն։ Արի։ Արի։ Դեմը մի օքի, դանի, դանի, դարպասի, դանի, դեմը, մտածել է, Ալի ռուս Ամենը Հետը վկարել են ուշադի դեմը ցավը դեմը Ալեքսանդր, Ռոման,
Ձեռնից ես գալիս ես։ Պտտվի ստարտարը լայնացի արի։ Հետ մարդը, գծով, գծով։ Հավ մետ։ Հավ այուտը։ Սերեն, սերեն։ Արի, արի, արի։ Մի վախը, չտուրդ է։ Ապրես աղպել ես, կպի, կպի։ Ամենը, ինգեն ես այս, ամենը։ Արի ռուշը, արի ռուշը։ Ով, ռավ լավ չէ ես։ Արի, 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 աղպել ես, արի։ Հետ գոր։ Ահա, ելա,
Ամենները վազել են։ Ափսայդա։ Արի ավա։ Ինչի՞։ Յոթանասունից է, չէ՞։ Քնադե։ Արա դամիները պայքարիկն է, դավայ։ Բարմուժ է, քնա։ Անտուն է, լավա։ Ո՞վ է Անտունը։ Անտունը մտե։ Վերջինը մտե։
Lave, lave.